Նինոց Մինդա քաղաքում վերանորոգվում են ջրամբարները։ Խմելու ջրի համակարգի վերակառուցման նախագիծը մեծ ծրագիր է, որն իրականացվելու է այս տարի մեր շրջանում։ Հիմնախնդիրների լուծման համար ձեռնարկվում են շատ միջոցներ, սակայն կան խնդիրներ, որոնք դեռ լուծում չեն ստացել։ Մեր շրջանի բնակչության հուզող հիմնախնդիրներից է խմելու ջրի ոչ կայուն մատակարարումը։ Այս առիթով բազմից ենք նկարահանել տեսանյութեր, ներկայացրել մարդկանց բողոքները։ Եղել են հանդիպումներ, որտեղ քննարկվել են հարցեր խմելու ջրի անկայուն մատակարարման և կեղտոտվածության վերաբերյալ։ Ահա այժմ բնակչությանը շուրջօրյա ջուր մատակարարելու համար հայտարարվել է մրցույթ։ Այն շահել է ԳԶԱ սահմանափակ պատասխանատվության ընկերությունը։ Մեր նկարահանող խումբը ներկայացնվել ջրավազանի վերականգնողական աշխատանքներին։ Ընթացիկ գործնեության և այլնի մասին հարցազրույց տվեց մենեջեր Գիա Դիասամիձեն։ Եսեգի եպես է գզամ մոյգո աղնիշնուլ տենդերի, միմ դինարովս ծխլիս, սասմելի ծխլիս մոմարագեպիս սիստորիս։ Սա գզա սահմանապակ պատասխանատվության ընկերության շահած տենդերն է, որի շրջանակներում պետք է իրականացնենք խմելու ջրի մատակարման համակարգի կառուցման աշխատանքներ։ Այս պահին կազմակերպության ներկայացուցիչներն իրականացնում են ջրամբարների հիմնանորոգման աշխատանքներ։ Օրինակ այս ջրամբարը 500 տոննանոց է և 2 հատ 400 տոննանոցներ կան, որոնք նորոգելու ենք և գտնվում են այլ վայրերում։ Երկու ջրամբարների վերանորոգման աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Դրանց հիմնանորոգումն ավարտելուց հետո կանցնենք ջրատար համակարգի անցկացմանը։ Խողովակները պետք է լինեն պոլիեթիլենից և պողպատից, ներքին և արտաքին իզոլացմամբ։ Աշխատանքներ ենք իրականացնելու Նինոց Մինդայում մեծ խանչալիում, կատնատում և օրոջալարում։ 24 ժամյա ջրամատակարարում կլինի քաղաք Նինոց Մինդայում և Վերոնշյալ գյուղերում։ Հիմա ունենք 20 աշխատող, ունենք մոբիլիզացված համապատասխան բոլոր տեխնիկաները։ Եթե եղանակային պայմանները լինեն անբարենպաստ, կավելացնենք աշխատողների թիվը։ Մրցույթով նախատեսված ժամկետում և ֆինանսավորված պլան գրաֆիկի սահմաններում կավարտենք նախատեսված աշխատանքը։ Անպայման աշխատում ենք պլան գրաֆիկի հիման վրա։ Ֆինանսուր գեգմա գրաֆիկիս միջեդույթ մոխտեվա աղնիշնուլի սամուշայովի շեսրուլեբա։ Այս պահի դուրությամբ մեծ աշխատանք է տրվում Նինոց Մինդայի վաղեմի անգործության մատնված ջրավազաններում։ Հատուկ տեխնիկաների միջոցով կատարվում են հողային աշխատանքներ, միաժամանակ մաքրվում են երկու ջրավազանները։ Այս աշխատանքների ավարտից հետո ջրամբարները պետք է բետոնապատվեն, կատարվի ներքին հարդարում, որից հետո հնարավոր կլինի այն ծառայեցնել իր նպատակին։ Հսկայական այս աշխատանքի դրական կողմը կլինի այն, որ շրջանը կապահովի 24 ժամյա մաքուր ջրով, իսկ բնակիչների համար կստեղծվեն նոր աշխատատեղեր։ Սախեմցիպով գալուված հատատենդերի 28-ի անցալ դակավշիրեվիտ Նինոց Մինդաշի։ Պետության կողմից հայտարարված է մրցույթ Նինոց Մինդայի ջրամատակարման համակարգի փոխման համար։ Մրցույթի պայմանների մեջ է մտնում հիմնովի վերանորոգել ջրավազանները, այնուհետև անցկացնել նոր համակարգ։ Այսօրվա դրությամբ երկու ջրավազանները գտնում են ոչ բարվոք վիճակում։ Այդ ջրավազաններում պետք է կատարվի հիմնովի վերանորոգում։ Սպասում ենք եղանակների բարելավմանը։ Եղանակների տաքանալուց հետո աշխատանքները կսկսենք։ Կվերանորոգվի ողջ համակարգը։ Նշեմ, որ այդ համակարգը 25 կիլոմետր է։ Հին խողովակները կփոխարինվեն պոլիեթիլենային խողովակներով։ Աշխատանքների մեկնարկն արդեն դրված է։ Այս նախագծի աշխատանքները պետք է իրականացվեն 2 տարվա ընթացքում, որի շնորհիվ շրջանը կապահովի շուրջօրյա ջրով։ Կրանավչիկ եմ, կերունգավար։ Մարդիկ խնդրեցին եկա աշխատելու։ Շատ լավ էլի, շատ լավ մարդիկ են, որտեղ հոյակապ։ Մեր շրջանին համար ջրի մագարտակը գուզեն բացարձնել, որ բոլորին հասնի։ Շատ ուրախ ենք, լավ է։ Ասում են, թե 2 տարի ես չգիտեմ, ինքան տեղեր կա, որ ջուրը չի հերիքի։ Մարդիկ գուզեն, որ անպայման բոլորին մատակարարեն, էլի։ Այդ շատ լավ է։ Իսկ աշխատանքի համար ես շնորհակալ եմ։ Ես էլ կրանավչիկ եմ, իսկ աշխատեմ, բայց խնդրեցին եկա, իրենք էլ ուրախ են ինձով, ես իրենցով։ Օրոջալար գյուղի բնակչուհի Սոյա Թազայանը նշեց, որ իրենց գյուղում ջրի հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Սակայն կատակելով նշեց, որ ջրաչափերի տեղադրումը ոչ այնքան դրական կազդի գյուղի հասարակության համար, չէ՞ որ գյուղացիները զբաղվում են հողագործությամբ, անասնապահությամբ, և կենսական նշանակություն ունեցող ջուրը ավելի քան կարևոր է։ Օրոջալար գյուղում ինչ-ինչ են գոյերնիկ, շատ գոյենք, մաքուր է, շատ լավ է, շուրջօրյա ունենք մենք ջուր։ Համ դուրսը բան ունենք, իրեն հունով կալող ջուր, համ ներսը ունենք, չէ, ջրերը շատ լավ։
Շատ կբանեցնենք ջուրը հայմի։ Նացոսուր տանեն։ Ինձ որ մնա չի, այնքան ջուր կբանեցնենք, որ էլ դուսս։ Շրջանի ջրավազանների վերանորոգումը ջրատար խողովակների փոխարինումը նորերով եւ մնացած բոլոր աշխատանքները կկատարվեն այս տարի եւ կշարունակվեն մինչեւ 2025 թվականը։ Մեր շրջանն ապահովող ջուրն ունի մեծ հոսք, եւ երբ տեղադրվեն ջրաչափեր, այդ դեպքում չեն լինի խնդիրներ սակավության, կեղտոտվածության եւ մատակարարման հետ։